Աղջիկներդան ողջ ու ներսույլ եկել եմ ձեզ պատմելու իմ ամենասիրելի պրոդուկտներից մեկի մասին, դեմքի խնամքի, մեր կորեական ASCII ուշակի պիլին գելի մասին, գործի հայտի առանց օգնականների գլուխ չի գալիս, մեր ողջ պրոդուկտը անցալիս է զմրծված, այստեղ փորձում եմ բացել, քանի որ նոր եմ վերցրել, պետք է պրոցեդուրան անել մաքուր դեմքին, ես նախապես լվացվել եմ, բայց սկսելուց առաջ հիշեցի, որ պետք է մաշկը թաց լինի, խնդրեցի երեխաների ջուր բերեցին, դեմքը թրջում է, որպեսզի կարողանամ լիարժեք իրականացնել պրոցեդուրը։ Դեմնից տալիս է ֆիլինգ էֆեկտ, մաշկի արտաքին շերտի թերացումը մեռած մաշկը, հեսակը տեսնիկյան ենքան ենք տրորում, մինչև ինքը դառնում է, չգիտեմ ոնց կլինի հայերեն ասում, ինչ-որ սենց գնդիկները դառնում, այդ գնդիկները գնդիկների միջոցով ինքը հանում է մաշկի արտաքին մեռած շերտը, ու չեք պատկերացնում, հետ առաջին օգտագործումից հետո մաշկը ինչ կերպարանափոխության է ենթարկվում, քանի որ բացվում է գույնի, միանգամից զգում ես, որ մաշկը շնչում է, քանի որ բավականին մեծ շերտ հեռանում է, հա, մեռած մաշկի։ Իհարկե պրոցեդուրայից հետո լվացվում ենք միլավ, այստեղ տեսնենք, որ գույնը բավականին բացվել է և խոնավեցնում ենք մաշկը, այստեղ հաշվարդները սխալ է ելել, շատ եմ խսել կրեմը, և ստիպած եմ երկար-երկար մերսում անել, արկից օգտվելով։ Ինչպես տեսնում եք, պրոցեդուրան շատ երկար ժամանակ չի խլում, ընդամենը 5-ից 10 րոպե, և դուք ունեք թարմ գեղեցիկ մաշկանային պայմաններում, հնարավոր է մաշկը պահել գեղեցիկ ու խնամված, եթե դա անեք սիստեմատիկ։ Հիշեցնեմ, որ կարող եք պատվիրել գրելով իմ Instagram-ին։ Տարողություն ասեմ, որ բավականին մեծ է, 100 միլ, կոդը կթողնեմ մեջքում, 100 միլը ձեզ համարյա մի տարի հանգիստ կգնա, այնպես որ շտապեք պատվիրել։